Jörn Rett har varit med Hekar till Gekom i Hammar. Jag ser att jag har tagit mig till Världsnälo när jag nämnde att jag kan göra det. Vore för det jag såg Hekar till när jag har gått i lite så håller jag i Gara Hammar. Inte bäst när jag har tagit mig till Världsnälo där så håller jag om Gara Hammar bara jag vill kocka i Gara Hammar. Tid, Շարի վրան են սիրում գծրա։ Ուստի բավարարեցին Ալեքսանդրին եւ Պետրոսին մասնակցելուց հետո։ Շատ լավ բավարարություններ։ Իդեպ շատ լավ հիշողություններ ունեմ։ Նախ առաջին հերթին Եվրատեսին ինձ համար շատ մեծ փորձ էր։ Ձեռք բերեցի շատ լավ ընկերներ, ծանոթացա տարբեր ազգերի երեխաների հետ, որոնց հետ մինչև հիմա կապը պահպանում եմ։ Աշխատեցի շատ պրոֆեսիոնալ մարդկանց հետ։ Եվ ամենակարևորը, որ ինձ ճանաչում տվեց Փյուրքում, դիխոսքով շատ լավ բաներ են եղել ինձ համար, շատ եմ կարոտում այդ օրերը։ Ունեիք հետագայում են համագործակցել Հեքիաթին նախագծում։ Այո, իհարկե, մեծի, շատ լավ եմ համագործակցեցի Հեքիաթին մի հետ, շատ հաճելի անձնակազմ էր, շատ հաճելի երեխաներ էին, իհարկե շնորհակալություն Նայնա Մնացականյանին այս գեղեցիկ նախագիծը ստեղծելու համար, հուսով եմ, որ հետագայում նորից կաշխատենք իրար հետ, ինձ համար շատ հաճելի էր։ Այնքան էլ չէ, երբ որ արդեն կենտրոնանում ենք շարժումների վրա,
Ես ուրախ եմ մասնակցում եմ Գերֆինի նախագծին, նոր է կարգիր բաներ իմացա, իսկ մեր ռեժիսորը Նազականյանը մեզ օգնելով գեղեցիկ ինչ-որ պար բեմադրելով բալետը համատեղած ժողովրդականին, շատ գեղեցիկ պար է ստացվում, մենք ուրախ եմ մասնակցում եմ Գերֆինի նախագծին. Ինչ բավարարություն եք ձեզ ստացել մասնակցել Հեքիաթ ֆիլմի հիմնի տեսահոլովակում։
Մասնակցելով հեքիաթ ֆիլմի հիմնի տեսանելովակում, ես ստացա շատ դրական տպավորություններ, ինձ համար ամեն ինչ շատ լավ էր, ժամանակ անցնում է հետաքրքիր, ես շատ ուրախ էի, որ մասնակցում եմ հեքիաթ ֆիլմի հիմնին, շատ ուրախ էի։ Դա, իսկ սովորեցիք դուք նկարահանվելով այս տեսանելովակում։ Նկարահանվելով տեսանելովակում ես սովորեցի վախենալ տեսախցիկից, սովորել ճիշտ կանգնել տեսախցիկի առջև։ Իսկ դուք դեռ եք նոր ընկերել։ Այո, ես մասնակցելով հեքիաթ ֆիլմ նախագծային ձեռք բերեցի շատ ընկերներ, որոնք շատ բարի էին և շատ լավ էին։ Ես շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ հեքիաթ ֆիլմ նախագծին։ Սա իմ առաջին դեպքն էր, որ ինձ հրավիրեցին այս նախագիծ և ես շատ ուրախ եմ։ Շնորհակալություն եմ հայտնում Նարինե Մնացականյանին հեքիաթ ֆիլմ նախագիծը ստեղծելու համար։ Այնինչ շատ հետաքրքիր գաղափարներ տվեց և շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ այս տեսահոլովակին։ Ինչ կասեն ձեր ընկերները այն մասին, որ դուք նկարահանվում եք այս տեսահոլովակին։ Իմ ընկերները ասացին, որ ես շատ ճիշտ որոշում չայացրել, որովհետև գալով այստեղ ես շատ երեխաների ասում եմ, որ նրանք լինեն այս կյանքում ավելի մարի, չար տարբերանալուց և այս կյանքում միշտ ճիշտ որոշումներ կայացել։ Իսկ ուզենայիք հետագայում էլ համագործակցել հեքիաթ ֆիլմ նախագծի հետ։ Այո, ես մի անգամ եմ մասնակցել Նարինե Մնացականյանի պատրաստած ֆիլմի։ Այո, շատ ուզենայի, որովհետև հեքիաթ ֆիլմում նկարվելով ես ակնհայտ եմ շատ հետաքրքրություններ։ Ֆիլմի ստեղծումը Նարինե Մնացականյանի կողմից շատ հիանալի մտք էր, երեխաներին այն շատ ճիշտ բան է ստեղծում։ Այստեղ մեր ռեժիսորը մեզ հետ ուղարկում էր շատ բարի ձեռքով։ Շնորհակալ եմ նրանից։ Ես նաև իմացա, որ դուք այս նախագծով և երգում և պարում եք։ Ձեր համար ո՞ն է ավելի հեշտ, երգել թե պարում։ Ճիշտ ասած, որով արդեն 10 տարիից պարում եմ, որը ավելի հեշտ է, իսկ երգելը երգով այդքան շատ չեմ սպառվել, երգը ավելի դժվար է մի քիչ, բայց երգուսն էլ Հիանալի կաղափարեր ստեղծել հեքիաթ ֆիլմ նախագիծը մեր շատ սիրելի հեղինակ և ռեժիսոր Նարինե Մնացականյանի կողմից, ով նաև շատ բաներ արգելել է, բայց սովորացրել է այս կյանքում ճիշտ վարվել ամենահարցում։ Ինկեր Նարինեն մեզնից միշտ պահանջում են, որ լինենք պրոֆեսիոնալ, թե բարի հարցում, թե երգի, թե ողջանաչության։ Նա ցանկանում է, որ մենք դառնանք պրոֆեսիոնալ մասնագետներ և մենք փորձում ենք նրա պահանջը կատարել, որովհետև նրա ասած խոսքերը մեզ համար նույնպես շատ կարևոր են։ Բարեցեք։ Բարև։ Ինչպե՞ս է ձեր դրամատուրգությունը։ Շատ բարձր։ Ո՞ւմ է ավելի դժվար աշխատել, երեխաների թե մեծերի։ Մեծերին հետ ինձ թվում է ավելի պրոբլեմատիկ է, երեխաները միշտ ուրախ, ինչ անում ես, երջանիկ են, մի փոքր գեղեցկացնում ես, մի բան փոխում ես դեպքի վրա, երջանկությունից պայծառ փայլում են երեխաները։ Իսկ ո՞ն է երեխաների հետ աշխատելու յուրահատկությունը։ Երեխաները հենց իրենք իրացում յուրահատուկ են։ Ամեն անգամ երեխաների հետ աշխատելը շատ բարձր էմոցիաներ եմ ապրում, որովհետև դա երեխան ուզում է երեխա, ինչ ուզում է լինի, միշտ նրանց հետ լավ է։ Իսկ ո՞ր եք ձեր երեխայի երեխից։ Դե ոչ այդքան աշխատանքի տեղում ենք դեռ շատ։ Փոքրիկ է, դեռ շատ ունենք աշխատելու տեղ։ Դուք ինչ կարծիք եք այս նախագծի մասին։ Շատ գեղեցիկ աշխատանք է, ես նոր չեմ ծանոթ Նարինե Մնացականյանի աշխատանքներին հետ, դիտել եմ նաև նրա հրահանգած բոլոր ֆիլմերը։ Իսկ ձեր կարծիքով լավ պետք է ստացել հեքիաթ ֆիլմ նախագծի հիմքը։ Շատ։ Բայց մնել է շատ։ Շատ հետաքրքիր երգ է, տեսահոլովակ է։ Մեր ջերուկ է։ Այսաց խիստ է մեղեն իմացել և ստանալու են տեսահոլովակ, որը կտեսնեք և կդատեք ինքներին։ Երեխաները իրենց պահում են փորձելի ժամանակ, ինչպես իսկական երեխաներն են պահում իրենց, ինչպես ինքն շատ աշխուժ, որը շատ դժվար է զսվելը,
ես իրենց շատ-շատ եմ սիրում, ես սիրում եմ բոլոր երեխաներին, ամեն մեկին իր տեսակի մեջ։ Ես սիրում երեխայի այնպես, ինչպես իրենք կան, եւ իրենց անհատականությունը հասկանալով եւ ընկալելով։ Ակայազին այդ դերակատարն է, առաջին անգամ եմ նկարահանվելու որպես դերասան։ Կտեսնեք, թե ինչ ենք ստացել շատ կարճ ժամանակահատվածում։ Դերը սյուժե մտածել եք ավելի ուշ, ժամանակահատված քիչ ենք ունեցել դերը։ Իրեք չէ, երեք, և կտեսնեք, թե մենք ինչ ենք ստացել։ Այսօր 2014 թվականի մայիսի 4-ին տեղի ունեցավ հեքիաթ ֆիլմ նախագծի հիմնի տեսողորմակի նկարահանումը։ Ձեզ հետ Մարիամ Հակոբյանն էր, այսօր այսքան, կհանդիպենք հաջորդ անգամ, սպասություն։Հետ ֆիլմ կետ կամ կայքը